Արթուր Հովանեսյանը մայիսի 1-ին ազգային ժողովի ամբիոնից նշել էր, որ Հայաստան խմբակցության պատգամավոր Գեղամ Մանուկյանը իր կարմիր գծեր անցնող հայտարարություններով ամեն ինչ անում է, որ ևս մեկ անգամ իր քթի վիրահատությանը անդրադառնա։ Բանն այն է, որ 2023 թվականի սեպտեմբերի 20-ին կառավարության շենքի մոտ տեղի ունեցած բախումների ժամանակ վնասվածքեր ստացել նաև պատգամավոր Գեղամ Մանուկյանը, որի քիթը վիրահատեցին։ Եվ ահա ըստ էության Արթուր Հովանեսյանը միգուցե իր այս հայտարարությամբ փորձել է հասկացնել Գեղամ Մանուկյանին, որ կարմիր գիծը չհատի, այլապես քիթը կրկին կկոտրեն ու ստիպված կլինի երկրորդ անգամ վիրահատել։ Ու այս իրավիճակից ելնելով էլ Հայաստան խմբակցության պատգամավորները ակնհայտ սպառնալիքի մասով դիմել են գլխավոր դատախազություն։ Հանցագործության մասին հաղորդում ներկայացնելով, որն էլ դատախազությունն ուղարկել է քնչական կոմիտեին հաղորդումը ստուգելու։ Մի մոռացեք հետևել մեզ Facebook-ում, ինչպես նաև բաժանորդագրվել մեր YouTube-յանալիքին։